Յասմինա Ռեզա ասել այո միոր Փարիզում Մ7D-ն նամակների արկղից վերցնում են նամակներն ու դուրս գալիս իր առավոտյան զբոսանքին նամակները նա դնում է իր վերարկուի ղրբանը քանզի իր տարիքում հիմարություն կլիներ տարբեր տեսակի հաճույքներն իր արխառնել այնպես չէ որ նրա նամակագրությունը շատ զվարճալի է բայց վերջիվերջո նա իր օրերին ապրած մարդ է որ պահել է իր կապերը հասարակության հետ ամբողջ աշխարհով մեկ։ Եվ այսպես նա վերցնում է իր նամակներն ու շարշվում դեպի զբոսայգի՝ իր ամենօրյա զբոսանքն իրականացնելու։ Ցուրտ է։ Բայց եղանակը սքանչելի է։ Լճակի շուրջ բոլորը զբոսնելուց հետո նա նստում է երկաթե նստարանին, քանզի ուզում է վայելել բահը։ Նա իր գրպանից հանում է նամակներն ու մտածիր սկսում տեսակավորել դրանք նրա շադրությունը գրավում է դրանից մեկի հաստությունն ու ակնհայտ օրեն անձնական բնույթը որոշում է բացել այն ինչն անում է առանց զեռնոցները հանելու ներսում երկու թուղթ կա նա կարթում է առաջինը մայրս մահացավ 4 ամիս առաջ ինչ նրա թղթերն էի գարքի բերում աչքս զառնեց այս նամակը որ զեզեուված այն ծրարի մեջ էր Հավանաբար ինձ կներեք, որ այն այսօր եմ ողարկում, այսինքն 30 տարի անց լավագույն ցանկություններով։ Նա բացում է երկրորդը։ Երբever կդա դաثارես բանիտեղ դնել իմ խույստալու հնարքները։ Ինչու էս այդքան հարգալից վերաբերվում իմ մերժումներին, նույնիսկ նույնիսկ հակված եմ մտածել, որ դու կամ ապուշ ես, կամ երկչոտի մեկը, չի գիտեմ էլ ո՞ն է ավելի ված։ Անverջ գովաբանում ես իմ յուրահատուկ լինելը, խնդրում եմ մի եղիր այդ չափ քաղաքակիրթ։ Մռածիր արժանապատվությանդ մասին, ես գիտեմ, գիտեմ ինչպես քեզ ավելի բարձր տեղ հատկացնել։ Խիզախիր խաչել ինձ։ Ղիզախիր չի ընթարկվել, այնպեսի բանara որ зерքերս իջեցնեմ, կանզի համոզված եղիր կուզենայի հանձնել։ Կուզենայի հնազանդվել, կուզենայ ասել՝ այո։ Նա բարձրացնում է աչկերը այեր այդ ճոմենջրի մակերեսին սահելով ինչու են այսքան երկար ճանապարհ անցել որ ճախրեն այս լճի մեռած ջրերի վրայով